Այս տեսանյութում ձեզ սպասվում են առաջին հայացքից պարզ թվացող հանելուկներ և գլուխկոտրուկներ, բայց դրանք բոլորը ճիշտ լուծել ձեզնից շատերը չեն կարողանա։ Եթե համաձայն չեք, եկեք ստուգենք, թե ով է ավելի սրամիտ։ Իսկ մինչ այդ կարող եք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել ալիքին, որպեսզի ավելի հաճախ դուրս գան նմանատիպ տեսանյութեր։ Եթե արեցիք, կարող ենք սկսել։ Էսկիմոսները դրանք ժողովուրդ են, որոնք ապրում են հյուսիսային շատ ցուրտ կլիմայական գոտիներում։ Նրանք շատ լավ որսորդներ են, բայց ամբողջ պատմության մեջ ոչ մի էսկիմոսի չի հաջողվել սպանել պինգվինի, ինչու։ Ճիշտ պատասխանը կայանում է նրանում, որ էսկիմոսները ապրում են հյուսիսային բևեռին մոտ գտնվող տարածքում, իսկ պինգվինները բնակվում են միայն երկրի հարավային բևեռում։ Դրեք լայք, եթե ճիշտ պատասխանեցիք, և անցնենք առաջ։ Դետեկտիվային հանելուկ։ Գիշերը բանկերից մեկում միացան անվտանգության ազդանշանները։ Ոստիկանությունը մի քանի րոպեում տեղ հասավ, նրանց հաջողվեց ձերբակալել միայն մեկ կասկածելի մարդու, որը գտնվել էր բանկային շենքից ոչ հեռու։ Այդ մարդը սևագնոցներով մի տղամարդ էր, նա ասաց, որ կույր է, և իհարկե չէր կարող այդ հանցագործությունը կատարել, բայց նրան մեկ է տեղափոխեցին բաժանմունք և խնդրեցին ցույց տալ իր պայուսակի անձնական իրերը։ Նայելով դրանց, դետեկտիվները միանգամից հասկացան, որ տղամարդը ստում է, ինչու նրանք այդպես մտածեցին։ Եթե ձեզ դետեկտիվի ունակություններ ունեք, ուրեմն ուշադրություն դարձրած կլինեք, որ անձնական իրերի մեջ կա լապտեր։ Այն դժվար թե պետք կա կույր մարդուն, և նշանակում է նա ստում է և ինչ-որ կերպ կապված է գողության փորձի հետ։ Միկին այգում խնձորներ է հավաքում, որպեսզի դուրս գա, նա ստիպված է անցնել 4 դռներով, որոնցից յուրաքանչյուրը հսկում են պահակները, որոնք վերցնում են խնձորների կեսը։ Արդյունքում կինը տուն տարավ 10 խնձոր, քանի խնձոր է կինը տվել պահակներին։ Որպեսզի լուծել այս առաջադրանքը, անհրաժեշտ է կազմել մի պարզ հավասարում։ Մենք գիտենք, որ յուրաքանչյուր դռնում խնձորների քանակը 2 անգամ պակասել է։ Դրա համար հավասարումը այսպիսի տեսք ունի, և մեզ մոտ ստացվում է, որ կինը հավաքել է 160 խնձոր, և քանի որ նա տուն է բերել 10, ապա ստիպված է եղել պահակներին տալ 150 խնձոր։ Մի սենյակում կախված են 3 լամպեր, իսկ դրանց անջատիչները մեկ այլ սենյակում են։ Ձեր առաջադրանքն է պարզել, թե անջատիչներից որը որ լամպի հետ է կապված։ Դուք կարող եք անջատել և միացնել անջատիչները ինչքան որ կամենաք, թողել դրանք միացված կամ էլ անջատված վիճակում, բայց ահա մտնել լամպերով սենյակ ձեզ կարելի է միայն մեկ անգամ։ Կարող եք տեսանյութը դադարեցնել և մի լավ մտածել, իսկ հետո կիմանաք ճիշտ պատասխանը։ Այս հանելուկի լուծման համար մի փոքր տրամաբանություն է պետք, ինչպես հայտնի է, միացված լամպը տաքանում է, ձեզ պետք է միացնել դրանցից մեկը և թողնել մի քանի րոպե, հետո անջատել ու միացնել այլ լամպ և միայն դրանից հետո մտնել լամպերով սենյակ։ Լամպերից մեկը վառվելու է, մյուսը դեռ տաք է լինելու, քանի որ մինչ այդ միացված է եղել, իսկ երրորդը լինելու է սառը և անջատված։ Այդպես դուք հաստատ կհասկանաք, թե անջատիչներից որոնք են համապատասխանում յուրաքանչյուր լամպին։ Եվս մեկ դետեկտիվ հանելուկ։ Ոստիկանությանը հայտնի է, որ գողը քողարկվել է 3 տներից մեկում։ Ուշադիր նայեք և ասացեք, թե ավելի շուտ որ տանն է թաքնվել գողը և ինչու։ Այս իրավիճակում ճիշտ պատասխանը իմանալու համար պետք էր նայել ոչ թե տներին, այլ կայանած մեքենաներին։ Հանցագործը մեծ հավանականությամբ թաքնվել է առաջին տանը, որտեղ ավտոմեքենան կայանված է փողոցի ուղղությամբ, որպեսզի արագ կարողանար թաքնվել։ Իսկ հիմա կանցնենք տեսանյութի հաջորդ հատվածին, որտեղ կլինեն շատ հետաքրքիր հանելուկներ և գլուխկոտրուկներ։ Դե ինչ, գնացինք։
ճանապարհորդը ուղևորվել էր լեռներ արշավի։ Այնտեղ հանկարծակի երկրաշարժ սկսվեց։ Արդյունքում նա անկավ գետնի տակ և հայտնվեց մութ քարանձավում, որում արդեն հազարավոր տարիներ է բնակվում են սարսափելի հրեշներ։ Բարեբախտաբար ճանապարհորդի մոտ կա 3 շիճուկ, որոնք տալիս են նրան սուպեր ունակություններ։ Խմելով առաջին շիճուկը, ճանապարհորդը կաճի հսկայական չափսերի, երկրորդը կտա նրան թռչելու ունակություն, իսկ երրորդ շիճուկը իրեն անտեսանելի կդարձնի։ Ճանապարհորդին շրջափակել են հրեշները և արդեն պատրաստ են հարձակվելու։ Դրա համար նրա ժամանակը կբավականացնի շիճուկներից մեկը խմելուն, որ սուպեր ունակությունը ընտրի ճանապարհորդը, որպեսզի փրկվի։ Եթե ճանապարհորդը ընտրի շիճուկը, որը նրան անտեսանելի կդարձնի, ուրեմն դա չի օգնի, քանի որ հրեշները, որոնք ապրում են քարանձավում արդեն հազարավոր տարիներ, ունեն լավ զարգացած հոտառություն և լսողություն։ Շիճուկը, որը ճանապարհորդին կարող է հսկայական դարձնել, նույնպես չի օգնի, որովհետև քարանձավը շատ նեղ է, իսկ հա թռչելու հնարավորությունը կօգնի ճանապարհորդին ողջ և առողջ դուրս գալ։ Ջեքին առևանգել է խելահեղ մոլագարը և փակել նկուղում։ Որոշ ժամանակ անց լսվեց նրա ձայնը։ Մոլագարը ասաց, որ Ջեքին նստած աթոռի տակ կա ժամացուցային մեխանիզմով պայթուցիկ և այն կպայթի 3 րոպեից, բայց առաջին դռան հետևում բաց է թողնված թունավոր գազ, որը կսպանի ցանկացած կենդանի արարածի։ Հաջորդ դռան հետևում հրդեհ է տիրում, իսկ մյուս դռանը քաղցած վագր, ինչպես գործի Ջեքը, որ դուռը ընտրի նա, որպեսզի փրկվի։ Ջեքը պետք է հնարամտություն ցուցաբերի։ Նա պետք է ընտրի երրորդ դուռը, որի հետևում թաքնված է վագրը, բայց սկզբում պետք է այնտեղ գցի ժամասոցային մեխանիզմով պայթուցիկը, որը գտնվում է իր աթոռի տակ։ Մի քանի րոպե հետո այն կպայթի և այդ ժամանակ ինքը կարող է հանգիստ դուրս գալ առանց վագրի հանդեպ վախի։ Հարուստ գործարարը ապրում էր իր կալվածքում։ Մի անգամ դրսում քամոտ եղանակ էր տիրում։ Այգեպանը լսեց տիրոջ բղավոցը։ Վազելով այդտեղ, նա տեսավ, որ տղամարդը պառկած է գետնին, որովհետև իր ոտքը սեղմել էր հանկարծակի ընկած ծառը։ Ուշադիր նայելով իրավիճակին, այգեպանը միանգամից ոստիկանություն կանչեց։ Ինչու նա արեց դա։ Այգեպանը բավականին խելացի դուրս եկավ։ Եվ չնայած դրսում ուժեղ քամի էր տիրում, նա հասկացավ, որ ծառը այդ պատճառով չի ընկել։ Ծառաբունը հիմքից կոկիկ կտրված էր և նշանակում է, ինչ-որ մեկը կազմակերպել էր այս միջադեպը, որպեսզի սպանի գործարարին։ Մի անձրևոտ օր կնոջը հետիոտնային անցումում հարվածեց մեքենան։ Բարեբախտաբար նա փրկվեց, բայց չհիշեց ավտոմեքենայի համարանիշները, այլ միայն դրա մոտավոր նկարագրությունը։ Ոստիկանությունը հայտնաբերեց 3 կասկածյալների, որոնք մոտավոր այդ ժամանակ ավտոմեքենայով անցել են քաղաքի այդ մասով։ Նրանց բոլորին հարցաքննեցին։ Առաջին կասկածյալն ասաց, որ ինքը նկարիչ է և ամբողջ օրը եղել է մոտակա այգում, որտեղ նկարել է լանդշաֆտներ։ Երկրորդ կասկածյալն ասաց, որ այդ ժամանակ աշխատանք էր գրասենյակում։ Երրորդ կասկածյալն ասաց, որ ընկերոջ մոտ էր և նրանք խաղում էին տեսախաղեր։ Ոստիկանները արագ պարզեցին, թե նրանցից ով է ստում։ Հիմա հարցը. Ով է հարվածել կնոջը։ Եվ այսպես, հանելուկի ամենասկզբում դուք կարող էիք լսել, որ միջադեպի օրը անձրև էր գալիս, իսկ դա նշանակում է, որ առաջին կասկածյալը չէր կարող լինել մոտակա այգում և նկարներ նկարել, նշանակում է նա ստել է և ինչ-որ կերպ կապված է հանցագործության հետ։ Իսկ հիմա եկավ գլուխկոտրուկների ժամանակը։
Այսօրվա հանելուկները ու գլուխ կոտրուկները այսքանն էին։ Եթե հավանեցիք, դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Նաեւ մեկնաբանություններում անպայման գրեք, թե քանիսը կարողացաք լուծել։ Շնորհակալություն դիտման համար եւ հաջողություն։